Ողջույն սիրելի աշակերտներ։ Ես Գաննե Մանուկյանն եմ։ Այսօր մենք շարունակում ենք հենաշարժիչ համակարգի ուսումնասիրությունը եւ ուսումնասիրելու ենք ոսկրերի աճը, աճի կարգավորումը եւ ոսկրերի միացման տեսակը։ Եվ այսպես ոսկրերի զարգացման փուլում տարբերում ենք շարակ ցահյուսվածքային, աճառային եւ ոսկրային փուլերը։ Մինչ երեխայի ծնվելը շարակցական հյուսվածքը փոխարինվում է աճառայինով, Վերջինս էլ փոխարինվում է ոսկրային հյուսվածքով։ Ոսկրերն աճում են ինչպես հաստությամբ, այնպես էլ երկարությամբ։ Ոսկրերի աճը հաստությամբ հիմնականում պայմանավորված է վերնոսկրի ներքին շերտի բջիջների բաժանման հետևանքով։ Իսկ ոսկրերի աճը երկարությամբ պայմանավորված է խողովակաձև ոսկրերի գլխիկներին գտնվող աճառային հյուսվածքի բջիջների բաժանման հաշվին։ Սակայն օրգանիզմում ոսկրային հյուսվածքի մեծացում եւ կուտակում տեղի չի ունենում, քանի որ անընդհատ կատարվում են նաեւ քայքայման գործընթացներ։ Երեխաների օրգանիզմում ավելի շատ գերակշռում են ոսկրային բջիջների բաժանման գործընթացները, իսկ չափահաս մարդկանց մոտ քայքայման եւ առաջացման գործընթացները հավասարակշռվում են։ Ոսկրերի բնականոն աճման համար չափազանց կարևոր են մի քանի գործոններ։ Դրանցից է գլխուղեղի մակ ուղեղում արտադրվող աճի հորմոնը, որը կարգավորվում է օրգանիզմի ոսկրերի աճը։ Ինչպես նաև կալցիումի փոխանակությունն է կարգավորում նաև D խմբի վիտամինը։ Այս վիտամիններով հարուստ սննդամթերքը պատկերված է նկարում։ Ինչպես նաև D վիտամին կարող է առաջանալ արևի ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությամբ մաշկում։ Այժմ ծանոթանանք ոսկրերի միացման տեսակներին։ Դրանք 3-ն են. անշարժ, կիսաշարժուն եւ շարժուն։ Անշարժ միացումը հիմնականում իրականանում է ոսկրերի արտաքին մակերևույթում գտնվող ելուստների փշիկների տեսքով, որոնք ամրանում են մեկ այլ ոսկրի, ձևավորելով կար։ Այսպիսի միացում բնորոշ է գանգի ոսկրերին։ Անշարժ միացման օրինակներ են գանգի, կոնքի ոսկրերի միացումները։ Ծանոթանանք հաջորդ միացման տեսակին՝ կիսաշարժ միացում։ Կիսաշարժ միացումը իրականանում է աճառային միջադիրների օգնությամբ, որոնք տալիս են ոսկրին ճկունություն։ Այսպիսի միացման օրինակ է ողնաշարի ողերի միացումը։ Ողնաշարի ողերը միմյանց միացած են աճառային սկավառակների օգնությամբ։ Այսպիսի միացումը տալիս է ողին որոշակի ճկունություն։ Կիսաշարժ միացման օրինակ է նաև կողոսկրերի ամրացումը աճառներով կրծոսկրին։ Ուսումնասիրենք միացման հաջորդ տեսակը՝ շարժուն միացումը կամ հոդը։ Շարժուն միացումը կազմող ոսկրերը միմյանց չեն միանում, սակայն ապահովում են մեծ շարժունակություն։ Ուսումնասիրենք շարժուն միացումը կոնքազդրային հոդի կամ ուսային հոդի օրինակով։ Շարժուն միացման օրինակներ են ուսագոտու կամ կոնքագոտու հոդերը։ Հոդը կազմող ոսկրերից մեկն ունի հոդագլխիկ, իսկ մյուսը հոդափոսիկ։ Նրանց արտաքին մակերևույթը ծածկված է աճառային հյուսվածքով, եւ այս ոսկրերին ամրանում են կապանները։ Ինչպես նաեւ այս ոսկրերը շրջապատված են հոդապարկով։ Հոդապարկի ներքին մակերեսում առաջանում է հատուկ հեղուկ, հոդային հեղուկ, որն օգնում է ոսկրերին ավելի հեշտ շարժվելու եւ փոքրացնում է նրանց միջև շփումը։ Հոդը գտնվում է հերմետիկ փակ վիճակում, այսինքն այստեղ մթնոլորտային ճնշումը ցածր է։ Այսպիսով հոդի շարժունակությունը հիմնականում ապահովվում է ոսկրերի արտաքին մակերևույթի աճառային հյուսվածքով եւ հոդի կազմության մեջ մտնող հոդային հեղուկով, իսկ հոդի ամրությունը հիմնականում ապահովված է ջլերով, կապաններով, ինչպես նաեւ հոդապարկով եւ հոդի հերմետիկ կառուցվածքով։ Հոդն ունի կարևոր առանձնահատկություն՝ բացի ոսկրերի շարժումներն ապահովելը, նա կարողանում է նաև ոսկրը ֆիքսել որոշակի դիրքում։ Դրա պատճառը հոդապարկի ծալքերում կուտակվող հոդային հեղուկն է, որը մեծացնում է ոսկրերի միջև շփումը եւ թույլ տալիս ոսկրերին ֆիքսելու եւ անշարժանալու միևնույն դիրքում։
Այսպիսով սիրելի աշակերտներ, մենք այսօր ուսումնասիրեցինք ոսկրերի աճը, աճը կարգավորող մեխանիզմները, ինչպես նաև ոսկրերի միացման տեսակները։ Եվ այսպես, եւս մեկ անգամ վերհիշենք ոսկրերի միացման տեսակները, դրանք են անշարժ, կիսաշարժ եւ շարժուն միացումները։ Դե ինձ սիրելի աշակերտներ, հաջորդ դասին մենք շարունակելու ենք ուսումնասիրել հենաշարժիչ համակարգը, իսկ այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։